Գերիների և անհետ կորածների հարազատները, որ երեկոյան փակել էին Հանրապետության հրապարակի փողոցները, այս պահին Ազգային ժողովի մոտ են, պահանջում են խորհրդարանի նախագահից բացատրություն տալ սկանդալային տեսանյութում արած իր արտահայտությունների համար. Ծնողներից մի քանիսը, որ գիշերն անցկացրել են օրենսդիրի շենքի մոտ, պնդում են, երբ Ալեն Սիմոնյանն ասում է, գերիներն իր համար չկան, Ադրբեջանին մեսիջ է ուղարկում, թե ինչ ուզում եք, արեք գերիների հետ։ Մեզ մեր երեխեն ապեն, որին, որ Ալեն Սիմոնյանը երեկ արդեն մեսեջ արեց Թուրքին, ասեց, մենք գերի չունենք, ինչ, մորթեք, սպանեք, վերացրեք մեր երեխեքին, այդ ասում, ինքը փաստորեն դարավ Զակաշչիկ արդեն, Զակաշչիկ դարավ, ինքը Ադրբեջանին զակազա, տալի ասում մեզ երեխեքին փրտի, նվեր տվեց, նվեր է տալի իմ երեխուն Թուրքին, միատ վերեն սիրում բանտիկ կկապեմ կարմիր, ու կտանեմ նվեր։ Հիմա ինքը արտահայտություն արել, ինքը պարտավոր է, չէ, որպես պետական ID, ինքը պարտավոր է, չէ, ասի ինչ նպատակներ է ունեցել, ինչ ենթատեքստ է եղել դրա տակ, բայց ոչ թե կոծկի ասի լինելու են փակ քվեարկումներ, փակ քվեարկումներ ումից եք փակում, ինչ եք կոծկում։